Էսօր, Ռաֆո, էսօր։ Էսօր։ Հա, եթե Աստված մեզ օգնի ու խղճա։ Հանգստացեք դիկինանը։ Լավ կլինի։ Ամեն ինչ լավ կլինի։ Լավ, կներեք, ես գնամ։ Հաջողություն։ Աստված մեզ հետ։ Եթե գորը չի պատասխանում, ուրեմն ինչ-որ բան մեջ չի։ Գորը տեսնի, որ ես եմ զանգվում, չպատասխանի։ Այնուչ, եկու համարվել զանգերը, ոնց էլ լինի զանգերս լսած կլինի։ Չէ, իրոք մի բան ա եղել։ Marlen Beroyan. Կանեմ մի բան պիտի անեմ, թե չէ։ Ասացիք, որ Բերոյանի կինը գալու է այստեղ։ Հաստատ չգիտեմ, Վիկ ջան, ասացի, որ գա տանն եմ, դուրն է։ Ինչ? Դուրն է, դուրը զանգում եմ, բաց արա, Աննան է երևի, ասեք թող գա այստեղ։ Բարև ձեզ, տիկին Աննա։ Ոնց ես, Վիկա ջան։ Լավ, տիկին Աննա, ես էլ այսօր որոշել էի ձեր տուն գալ ու գիշերը մնալ։ Շատ լավ է, ես արդեն Ռիմային ասել եմ, որ նանայի սենյակը կարգի բերի ու անկողինը, այնպես որ եթե ոչ մի արտարոց բան չլինի, միասին կգնանք։ Ինչ պիտի լինի, տիկին Աննա։ Սուրճը դառնեք ու ուտեք հացը։ Ամեն ինչ համակնում է, այս բոլորը զուգադիպություններ չեն, այսօր Էմման էլ իրեն տարօրինակ էր պահում, Էմմայի վարկած մեջ նույնպես անբացատրելի բան կար, այսինքն ինչի մենակ այսօր, երեկվանից մի տեսակ էր, երեկ ինչ-որ ընկերուհու մոտ ա եղել, Մարինա նախարարությունից։ Ինչ Մարինա։ Իսկ եթե այդ Մարինան մհերնա, ես դրա։ Անընդհատ կանգնում է ճանապարհիս։ 20 տարի առաջ շլագբաում դարձավ հորեղբորս միլիոնների ճամփին, որ դեպի իմ գրպանն էին գալիս։ Հիմա էլ եմ այն հասնելու ճանապարհը սափակում։ Թույլ չեմ տա, կտրոր եմ, կատու կսարքեմ, ու դու ինձ ինչ ախպեր։ Լավ, Աննա, լավ,
Ինչ պինդես դու ես, ես չեմ կարողանում էլ։ Պինդեմ, որովհետև թրծրել եմ։ Եթե ես այսօր նանային չտեսնեմ, կմեռնեմ։ Աննա, մեռնելը հեշտ է, ապրելն է դժվար։ Ահա։ Էմա, Մարլենին երբ եմ տեսնելու, ինչ ասեցին։ Ամուսինը իրեն վտանգի է ենթարկել քաղաք գալով։ Դու կարծում ես Վարուսյանը մոռացել է նրան, հա՞, ու չի ուզում այլևս վնասել։ Բայց Վարուսյանը որտեղից պիտի իմանա, որ Մարլենը քաղաքում է։ Դա գաղտնիք է, չէ՞։ Ինչ գաղտնիք, Աննա, ինչ գաղտնիք։ Բերոյանը բոլորի աչքի առաջ մհերիդ միասին մտել է Գորվասունյանի գրասենյակ։ Բոլորի աչքի առաջ, հասկանում ես, եւ նրան դուրս են հանել երկուսով։ Ուրեմն գորին տարել են։ Հա, տարել են, բայց ի՞նչ անեին։ Միայն գորը կարող էր ասել, թե նանան որտեղ է։ Միայն գորը, ուրիշ ոչ ոք, եւ այն տղան, որ քաջություն ունեցավ եւ քեզ տեղեկություններ հաղորդեց նանայից։ Ուրեմն նրանք հիմա նանայի մոտ են։ Կարծում եմ, որ առաջինը նանային կազատեն, հետո նոր միայն Արմենով կզբաղվեն։ Ախ, երբ եմ տեսնելու նանային։ Я сказал! Кишки на шею намотаю, скотина! Չոր արդյոք գործերի մեջ ես, չոր խառը պատմությունների, խճճված իրադարձությունների։ Ալա, ես չեմ խառը պատմությունների մեջ,
այդ իրադարձությունները խճճվել իմ շուրջը։ Ոչ մի նորություն չես տեսել։ Իսկ ի՞նչ նորություն, Վարուժան։ Ինչի մասին։ Լավ, երբ ես տուն գալու։ Տուն։ Ես տանն եմ։ Իմ տուն, Էմա, իմ տուն։ Արմենի ինձ կուզի ես տեսքով։ Դե եթե Արմենը չուզի քեզ, ուրեմն նա քեզ պետք չի։ Ինձ ոչ ոք պետք չի, բացի Արմենից ոչ ոք։